Ucrainakan paterasmi երկրորդ տարում առաջին անգամ է զոհերի պաշտոնական թիվ հրապարակել Վլադիմիր Զելենսկին։ Ըստ նրա հաշվարկի, իր երկիրը 31,000 զինվոր է կորցրել ռուս-ուկրաինական պատերազմի 2 տարում, իսկ ռուսական կողմը մի քանի անգամ շատ 180,000 զոհ է տվել, ռուսական բանակի 300,000 մարդիկ վիրավորվել է։ Զոհերի մասին Ուկրաինայի նախագահի հայտնած տվյալները սակայն հակասում են արևմտյան վերլուծություններին։ Ամերիկացի պաշտոնյաները հայտնում են, որ 70,000 ուկրաինացի զինվոր է սպանվել, 120,000-ը վիրավորվել։ Իդեպ Զելենսկին հրաժարվել է վիրավորների թիվ հայտնել։ Պաշտոնական Մոսկվան ժողովրդին ստելու համար է մեղադրել Զելենսկին մեջբերեմ։ Ուկրաինայի բնակչությունը հասկանում է, որ Զելենսկին ստում է, երբ ասում է, թե ռազմական գործողության ընթացքում 31,000 ուկրաինացի է սպանվել, հայտարարել է արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան։